Մենք ներկայացնում ենք երկ դաշինքը, որը ատելություն չի քարոզում, որը միայն դրական, պոզիտիվ էմոցիաներ է առաջացնում եւ տանում է այս շարժումը դեպի փոփոխություններ։ Տանում է մեզ դեպի զարգացող, արդիականացված, ռազմաարդյունաբերական, բարձր տեխնոլոգիաների վրա հենված Հայաստանի Հանրապետություն։ Ես երկու ուղերձ ունեմ այստեղ փոխանցելու, որտեղ մենք փորձում ենք նաև մեր ուղերձները տեղայնացնել։ Առաջինը, ըստ էության, վերջին 3 օրերի հետ կապված այն հետադարձ եկող տեղեկություններն է, որ իբր թե մենք փնովում կամ քննադատում ենք բացի իշխանությունները նաև մյուսներին։ Պետք է ասեմ, որ նման բան չկա։ Մենք շատ դրական ենք տրամադրված բոլորի նկատմամբ, բոլորին շատ սիրում ենք, շատ։ Ուղղակի մի խնդիր կա։ Մենք մեր առջև դրված մի խնդիր ունենք։ Մենք ճշմարտությունը չենք կարող թաքցնել մեր սիրելի քաղաքացիներից։ Եվ մենք ասում ենք ճշմարտությունը։ Եթե ճշմարտությունը ինչ որ մարդկանց անհանգստացնում է, դա արդեն այլ հարց է, բայց դաշինքը իր առջև ընդհանրապես ճշմարտությունը ներկայացնելու առաքելություն ունի դրած։ Եվ այդ առաքելությունը մենք սիրով իրականացնելու ենք հետևողական կերպով, առանց որևէ կերպ փոխվելու կամ չարանալու կամ տրամադրությունը փոխելու։ Շատ դրական, շատ պոզիտիվ հաղթելով, որտեղ մեր քաղաքարշավը ըստ էության առաջին իսկ օրվանից կոչվում է հաղթարշավ։ Մենք հաղթելով գնում ենք։ Որ քաղաքը որ մտնում ենք, մեզ ասում են, այստեղ գիտեք, ձեզ ընտրողներ չկան, բան, դուք այստեղ մարդ չունեք, բան, ձեզ այստեղ համակիրներ չունեք։ Երկու անգամ բարձրախոսը խոսում է եւ տեսնում ենք, թե ինչ դրական էներգիա է իդ գալիս։ Մարդկանց ջերմաչքեր, բոլորը ասում են, ձեր օկտին են քվյարկելու եւ ոչ թե մեզ խափում են, մեզ խափելու բան չկա, որովհետեւ մեզ չխափելու պարագայում ինչ պետք է անենք, ասենք, եթե ասեն, մենք ձեզ չենք ընտրում, մենք ինչ պետք է անենք։ Իշխանությանն են միշտ խափում, ընդդիմությանը ել դաշինքին երբեք չեն խափում։ Դամար մենք հավատում ենք, երբ որ մարդիկ իրենց պատժգամբներից ասում են, մենք ձեզ ենք ընտրելու։ Հիմա ճշմարտությունը արդեն մենք ասում ենք, քայլելով քաղաքթով, գյուղերով, բոլոր համայնքներով ներկայացնում ենք։ Ուրեմն պատկերացրեք իրավիճակ, սիրելի արացիներ, որ ապրիլի 5-ն է եւ ձեր հարևանը սխալ ընտրություն է կատարել։ Այսինքն, ո՞ն է սխալ ընտրությունը։ Գնացել է ընտրական տեղամաս, վերջի վերջո այդ օրը որոշել է, որ գնա, եւ ընտրել է ինչ որ այլ ուժի, որը ելքդաշինքը չէ։ Եթե հիշում եք սովետական միության ժամանակ վերջին այդ տարիներին, երբ որ գովազները նոր մտել էր ռուսական հերոստանկերությունների շուկա, այն երբ որ լվացքի փոշի էին ներկայացնում, ներկայացնում էին, բան, գովազդվող փոշին, հա, եւ ասում էին Աբիշնի պարաշոկ, այսինքն չեն ասում այն փոշին։ Հիմա երկու տարբերակ կամ մենք ասում ենք, թե այդ որ քաղաքական ուժերն են, կամ չենք ասում։ Հիմա ասում ենք, նեղանում են, չենք ասում, էլի ասում են, բան չի չեք անուններով ասում։ Մենք ասում ենք, Ժողովուրդ ջան, անուններով ասում ենք։ Ելքդաշինքը միակ հնարավորությունն է ապրիլի 2-ին ինչ որ բան փոխելու։ Եվ եթե մարդիկ կլինեն, որ ապրիլի 5-ին կհայտնաբերեն, որ սխալ ընտրություն են կատարել, օրինակ գնացել են քվյարկել ՀՀԿ-ի նախկին կամ ներկա կոալիցիոն գործընկերներին, եւ հետո նորից նրանք կոալիցիա են կազմել, եւ իրենց ընդդիմադիր ձայնը փոշիացել է, գնացել է դարձել հանրապետական կուսակցության ձայնի, այդ սխալը ուղղելու հնարավորություն չկա։ Ապրիլի 5-ին այդ սխալը դուք չեք կարող ուղղել։ Նախկինի պես չեք կարող ասել, դե լավ, նախագահական ընտրություններին ես կգնամ, սխալը կուղեմ։ Չկա նախագահական ընտրություններ, չեն լինելու այլևս։ Դամար ինչ է պետք անել, սիրելի հայանակիցներ։ Պետք է ուղղակի սխալը թույլ չտալ, չհասնել նրան, որ հետո դուք փոշմանեք, ասեք, վայ, ես ում գնացի, ընտրեցի։ Սա է միակ ճանապարհը։ Դամար մենք ասում ենք, ելքդաշինքը այս պահին միավորված ընդդիմությունն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պահանջով ձևավորված ընդդիմադիր ուժն է։ Եվ ելքդաշինքը միակ ուժն է, որը երբեք չի եղել որևէ կոալիցիայի, որևէ հանրապետական կուսակցության հետ եղած համագործակցության, կամ նաև պետք է ասեմ, ընդդիմություն, որը հիասթափեցրել է մարդկանց, ընդդիմություն, որը փոշիացրել կամ կորցրել է իրեն տրված մանդատները։ Մենք խորհրդանում 5-րդ գումարման ազգային ժողովում երկու մանդատ ունենք հենց հիմա, իմ մանդատը եւ պարոն Փաշինյանի մանդատը։ Մենք մեր մանդատները հնարավորինս առավելագույնս օգտագործել ենք։
Հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու, հանուն յուրաքանչյուր մարդու, որ ապրում է Հայաստանում, պաշտպանելով այդ շահերը, բարձրաձայնելով, գիշեր-ցերեկ աշխատելով։ Մենք եկել ենք ասելու, դուք ունեք հնարավորություն ապրիլի 2-ին այդ մանդատները բազմապատկելու, եթե կուզեք տասնապատկելու, և դրանով իշխանությունը տալու այն ուժին, որը երբեք իշխանության մեջ չի եղել, այն ուժին, որը ներկայանում է հստակ ծրագրով, այն ուժին, որը հնարավորություն ունի ռեալ փոփոխություններ բերելու Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այդ հնարավորությունը ձեր ձեռքին է։ Չսխալվելու ուղերձը սա է, սիրելի հայրենակիցներ։ Մյուս ուղերձը, քանի որ ես գտնում եմ Արարատում, և այստեղ արդեն խոսվեց, մեր գործընկերը խոսեց, թե մենք որտեղ ենք կանգնած, թե ինչ կարևորություն կա, սպարապետ Վազգեն Սարգսյանի, նրա թողած ժառանգության հետ կապված, ես պետք է ներկայացնեմ մեր ծրագրային մի շատ կարևոր դրույթ։ Գիտեք, երկար տարիներ տարբեր քաղաքական ուժեր ասում են, որ մենք կգանք, կբացահայտենք, այս կանենք, այն կանենք։ Ելք Դաշինքը ներկայացրել է ծրագրային առաջարկ ձեզ։ Մենք ստեղծելու ենք ճշմարտության հանձնաժողով։ Ամբողջ աշխարհով մեկ հայտնի մեխանիզմ է սա, իրավական մեխանիզմ, որը կարող է Հայաստանի Հանրապետությունում ճշմարտությունը բացահայտել, և ճշմարտության հանձնաժողովը քննելու է, թե քաղաքական հայտնի սպանությունները, թե օկտեմբերի 27-ը, թե մարտի 1-ը, թե վերջերս եղած Սասնածռերի ՊՊՑ գնդի գրավման գործը։ Ճշմարտության հանձնաժողովի նաև նպատակներից մեկը, վերջնանպատակը այն է, որ մեր հանրությունը համերաշխություն ստանա։ Վերջիվերջո մենք պրոբլեմ ունենք, Հայաստանի Հանրապետությունում համերաշխության խնդիր կա, այնքան է ատելություն քարոզվել տարբեր կողմերից, որ մարդիկ չեն կարողանում միասնական ինչ-որ նախաձեռնություններում հանդես գալ։ Մենք այդ ատելությանը դեմ ենք, մենք գալիս ենք ճշմարտությունը բացահայտելու և այդ բաց էջերը փակելու և շարժվելու առաջ, դեպի ավելի զարգացող, ավելի հզոր Հայաստանի Հանրապետություն։ Եվ մենք ձեզ ասում ենք, ժողովուրդ ջան, նոր ընտրակաշարքի մասին էլ խոսվեց, Հայաստանի Հանրապետության քաղաքացին անգին է, եթե մեկը մտածում է, որ կարող է գնել քաղաքացուն, եթե մեկը մտածում է, որ քաղաքացին 5000 դրամ է, 10000 դրամ է, 20000 դրամ է, իսկ մեկ ձայնը, որ 5 տարին մեկ երկիրը կառավարելու իրավունք է ստանում, նա կարող է վաճառել և դրանով ինչ-որ կերպ, ինչ-որ խնդիր լուծել, սխալվում են։ Այն մարդը, որ ուզում է քաղաքացու ձայնը գնել, նա նվաստացնում է քաղաքացուն։ Այն մարդը, որ ուզում է քաղաքացու ձայնը գնել, նա ընդդեմ մեր պետության, ընդդեմ մեր երեխաների ապագայի է գործում։ Պայքարեք այդ մարդկանց դեմ մերժելով նրանց։ Պայքարեք այդ մարդկանց դեմ ձեր մեկ ձայնը կոնսոլիդացնելով Ելք Դաշինքի վրա։ Պայքարեք այդ մարդկանց դեմ միանալով փոփոխություններին, որը սկսվել է Ելք Դաշինքի ընտրություններին մասնակցելով։ Եվ այսպիսով, սիրելի արածիներ, ապրիլի 2-ին առանց մի գրամ կասկածելու, առանց վախենալու տարբեր ճնշումներից, առանց մի գրամ մտածելու, որ կարող եք ինչ-որ կերպ վաղը մյուս օրը փոշմանել, գնացեք ընտրական տեղամասեր, վերցրեք թիվ 1 քվեաթերթիկը, որի առաջին էջին գրված է Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, և քվեարկեք հանուն Հայաստանի, քվեարկեք հանուն զարգացող Հայաստանի, քվեարկեք հանուն փոփոխությունների, որովհետև մենք ասում ենք, ելք կա, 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 ելք կ